ના બોલવેક ખંત્રમ મેમ મિકિચ કાંગનેક ઝરૂચેક બાચ ખંત્રમ મેમ હવા કે દાથારેસને યસ ઝેસ ખોસ્તાનુમ મેમ યસ ઝેસ ખોસ્તાનુમ મેમ યસ ઝેસ ખોસ્તાનુમ મેમ યસ ઝોવર્તિન ચેમ દાવાચાન સારાચિને સારાચિને યેગ્રોથ યેગ્રોથ યસ ઝેસ ખોસ્તાનુમ મેમ Ես ձեզ խոստանում եմ Ես ձեզ խոստանում եմ երկրորդը երբ որ կլինի անհրաժեշտություն երբ որ կլինի անհրաժեշտություն ես ձեզ բոլորիդ կհրավիրեմ հրապարակ Եկեք էսեր մուտքի վրա պայմանավորվենք Բայց խնդրում եմ հավաքը դադարեցրեք շատ եմ խնդրում Այսքանը ես հիմի նաև չեմ մնալու այստեղ որ հավաքը շարունակվելու պատճառ չդառնամ Շնորհակալ եմ բոլորիցը գնացի Վարչապետ Փաշինյանը հանդիպեց Հանրապետության հրապարակում ակցիա իրականացնող քաղաքացիների հետ Արո վարչապետ Արագի ներգրավածություն լինելու է թե ոչ միայն դա կասեք Տղեր փակեք տղեր Կարելի Սյո կայնում է Հա Ռեն տղեն ինչ էլա բայց գալուս դու կող տղեր մեր ախպերն ինչ էլա Հերանիցի Չվախենաս Գուխով Գնաս դու Արագի Հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք ուղի հեռարձակումը Հանրապետության հրապարակից, նշեմ, որ ինչպես ականատես եղա քիչ առաջ, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպեց այստեղ ակցիա իրականացնող քաղաքացիների հետ, նրանց մի մասը զինվորականներ են, մենք արդեն հասցրինք մի քանի հարցազրույց անցկացնել, վարչապետը կոչով դիմեց քաղաքացիներին, հնդրեց, որպեսզի հավաքը դադարեցվի, եւ բացի այդ ասաց, որ չի դավաճանելու ժողովրդին։ Մենք շարունակում ենք հաղորդելի եթերում ուղի հեռարձակումը, շարունակեք հետևել մեզ, նշեմ, որ քաղաքացիները դեռևս շարունակում են Հանրապետության հրապարակում գտնվել եւ վանկարկում են վարչապետի անունը, շարունակ Ուրակեք հետևել մեզ ուղիղ եթերի ռեժիմով Ապեր Հաջիս մեկ վարգան Նախ ներկայացեք Ժորջ Չիրինգրյան լիպանցի եմ Ժորջ Չիրինգրյան Օկեյ Մի Ժորջ Չիրինգրյան լիպանցի եմ Օկեր հետ կաղնեք ելույթ առնելու մարդը Մեկ վարգան Մի փոքր Մեկ վարգան Մենք հայերը մեկ խաչ ենք Ուշացուն օրեք Մեկ հայերը մեկ խաչ ենք Նիկոլը չենար նե Մերկովը լիպան Նիկոլը մեր ասվածն է Մեկ ես կեզի գիսե որ ես ժորջ չիրինգրյան ամեն այն ձգիտ է մեկ զինվոր ենք լիպանցի Եվ ամեն ինչ շատ գրվազա մարդիկ է մեկ Նիկոլ Էրտան է, գիծաձեղեք, Նիկոլ Էրտան է, ինչ որ մաֆյաներ գան ետ պիտի կան, Հայաստանը 40 տարի ետ պիտի տարնան, Նիկոլը մեր ասվածն է, ով որ կանի իր կրուխը պիտի ջարդենք, կաջիբի նագոտ մարդիկները չեղուն զերվոր, ով է լանը տողալա, կաջիբի մարդիկները մեկ վարգա, ինչ որ, մեկ վարգա, Ինչ որ հայկան է Նիկոլ Հոսեր, ինչ որ հայկան է Երևանցի հայացան, ինչ ամեն Լիբանան հայ, Ֆալաստինցի հայ, Թուրքիա հայ, Սուրիացի ամենը, Ամերիկա ամենը Հոսեր, Նիկոլի Ադին, որ Հայաստանը Երևանցի
գիտարի չես անոր համար ամից աուճեղա մաֆիաները բնիկանն է ինչ որ օդար հայկանը յետ մի երտան օքեյ ով որ երա տողելա քաղաքացիների քաջիբի մարտիկ չեն գուզեր ով որ երա տողելա լսի հրամե Միրոպե հետ կանեք էլ։ Բարև հարգելի ժողովուրդ, հայ ժողովուրդ։ Իմ կոչը հայ ժողովրդին։ Բոլորս հայ ենք։ Միահամուր ձևով պետք է պաշտպանենք մեր հայրենիքը։ Մեր հայրենիքի պաշտպանության համար ինչ է անձրաձեռնվում։ Կետ առաջին։ Պետականացնել նախկին իշխանությունների ունեցվածքը։ Այդ Նիկոլ Փաշինյանին հրահանգ։ Երկրորդ՝ զարգացնել ռազմական արդյունաբերությունը եւ հասնել բարձագույն մակարդակի։ Երրորդ՝ զարգացնել թեթև եւ ծանր արդյունաբերությունը արտադրանքը վաճառել մի շարք պետություններում, ինչպես նաեւ արաբական եմիրություններում, Ֆրանսիայում, Իրանում, Կիպրոսում, Հնդկաստանում, Չինաստանում, Հունաստանում եւ միևնույն ժամանակ Հյուսիսային Կորեայում։ Հարց 4 վարչապետին պայմանագրեր կապել նշված պետությունների հետ ռազմական պայմանագիր կետ 5-րդ տարվա կտրվածքով Սփյուռքից ամենաքիչը 800 միլիոն դոլար հատկացնել համահայկական հիմնադրամին կետ 6-րդ տպագրել գրքեր հայերեն Անգլերեն, արաբերեն, Նիկոլ, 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 Կետ 5-րդ, տարվա կտրվածքով 800 միլիոն դոլար Սփյուռքից Հայաստան հիմնադրամի փոխանցել, որպեսզի մենք գնենք սպառազինություն, տպագրել գրքեր հայերեն, անգլերեն, արաբերեն եւ ռուսերենով մեր հայ պատմության մասին։ Կետ 7-րդ, ովքեր Ովքեր են եղել հայերը եւ ինչ հայտնագործություններ են արել եւ ինչ զարգացում են ունեցել սպորտում։ Կետ 8-րդ նպաստել զոհված ընտանիքներին գումարով։ Դա կետ 9-րդ պետական դավաճանների մասին օրենք ընդունել։ Մի միայն գնդակահարություն ես իմ ձեռքով կարող եմ գնդակահարել։ Այո։ Հարթարանքների 10-րդ կետ նպաստել հայ ազգի շատացմանը երեխաներ նպաստել նպաստ ավելացնել կետ 11-րդ նպաստել գյուղացուն ամենայն բնակավարում եւ այս ամենը դիմանագիտական եւ դիվանագիտական մեջ նվաճել ամբողջ երկիր մոլորակը որպեսզի հայ ազգը իմանան երկիր մոլորակի վրա սկզբից ով է եղել եւ ուր է գնում եւ ինչ հաղթանակներ կարող է ունենալ Մի փոքր Քոչարյանի մասին ասեմ Ռոբերտ Քոչարյանը եթե Պուտինի ինքերն է ինչու՞ չէ Ղարաբաղը այն ժամանակ հայկական դերերում որտեղ մենք հիմա համապատերմանքի առաջ ճաղրեն այս Նիկոլ Փաշինյանը մեր ժողովրդի համար շատ բանի արել առաջին հերթին զինվորականների համար բայլաբերե վիճակը
հարկ երկրորդ, պարանդենությունը, հարցեք ալիխի ամբողջ զինվորը կանգնած Նիկոլի կողքին։